Բարի երեկո։ Այսօր ապրիլի 7-ն է, մայրության եւ գեղեցկության տոնը։ Սիրելի կանայք, թույլ տվեք շնորհավորել ձեզ գարնանային այս գեղեցիկ տոնի կապակցությամբ, մաղթելով ձեզ ֆիզիկական եւ հոգեկան առողջություն գեղեցիկը արարելու եւ տարածելու ճանապարհին։ Շնորհակալ եմ Ավետիս, ես էլ եմ միանում այս գեղեցիկ բարեմաղթանքներին եւ թերևս կնոջ ամենամեծ առաքելությունը եւ ամենաբարձր կոչումը դա մայր լինելն է։ Եվ այսօր պատահական չէ, որ խոսելու ենք անպտղության բուժման ժամանակակից եւ արդյունավետ մեթոդ համարվող արտամարմնային բեղնավորման մասին։ Լուսինե, շնորհավորում եմ եւս մեկ անգամ, իսկ շնորհակալ եմ շատ։ Այդ մեթոդի միջոցով շատ անպտուղ կանայք կարողացել են զգալ մայրության բերկրանքը։ Կա նաև տղամարդու լուրջ անպտղության պատճառ, որը որ կարողանում ենք շտկել արտամարմնային բեղմնավորման միջոցով։ Զույգը պետք է հոգեպես գա դեպի արտամարմնային բեղմնավորման եւ ինչու ոչ նաև բժիշկը։ Մամ մեկ օրը դա մի վիրատությունների կոմպլեքս է, որը իր մեջ ներառում է 3-ից 4 վիրահատություն։ Ինչ վիրահատություններ են տեղի ունեցել ձեզ հետ։ Աբդոմինոպլաստիկա եւ մամոպլաստիկա։ Կնոջ եւ տղամարդու անպտղության բազմաթիվ պատճառներ կարող են արտամարմնային բեղմնավորման ցուցումի բերել։ Ամբողջ աշխարհում 6.5 միլիոն մարդ ծնվել է արտամարմնային բեղմնավորման շնորհիվ։ Արտամարմնային բեղմնավորման ժամանակ ձվաբջի բեղմնավորումը սպերմատոզոիդով կատարվում է լաբորատոր պայմաններում։ Թե ինչպես է դա կատարվում, մեզ հանգամանորեն կբացատրի Շենգավիթ բժշկական կենտրոնի վերարտադրողական առողջության կենտրոնի գինեկոլոգ, ռեպրոդուկտոլոգ Աննա Խաչատրյանը։ Բարի երեկո, բժիշկ, համեցեք։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Նախ ուզում եմ միանալ բոլոր շնորհավորանքների եւ բոլոր կանանց մաղթել զգալ մայրության բերկրանքը։ Այո, թերևս դա ամենակարևորն է։ Ինչ է իրենից ներկայացնում արտամարմնային բեղմնավորումը եւ ինչպես է այն կատարվում։ Արտամարմնային բեղմնավորումը դա վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիա է, որը որ ես համարում եմ 20-րդ դարի ամենակարևոր ձեռքբերումը, քանի որ նրա միջոցով, այդ մեթոդի միջոցով շատ անպտուղ կանայք կարողացել են զգալ մայրության բերկրանքը եւ անպտուղ զույգեր, որոնք որ երբևիցե չէին կարող ունենալ երեխա, իրենց տանը լսել են մանկանճիչ ի շնորհիվ այս մեթոդի։ Նու արտամարմնային բեղմնավորում ասելով արդեն ինքն իրենից սպարզ է դառնում այդ նախադասությունը, որ բեղմնավորումը կատարվում է արտամարմնային պայմաններում, այսինքն մարմնից դուրս, դա լաբորատոր պայմաններն են, երբ որ ձվաբջիջը եւ սպերմատոզոիդը միավորվում են, բեղմնավորումը կատարվում է լաբորատորիայում։ Ինչ փուլերից է այն բաղկացած։ Արտամարմնային բեղմնավորումը կազմված է մի քանի փուլերից։ Առաջին փուլը դա նախապատրաստական փուլն է, երբ որ կատարվում է կլինիկո-լաբորատոր հետազոտություններ, որոշվում են մի շարք հետազոտություններ կախված հորմոնալ պրոֆիլից, մակարդելությունից, կատարվում է կնոջ ուլտրաձայնային հետազոտություն, փոքր կոնք, վանաձև գեղձ, կրծքագեղձ, որոշվում է ինֆեկցիոն ստատուսը եւ այլն։ Ինչպես նաեւ ամուսինը հանձնում է սպերմոգրամա, որպեսզի որոշենք, թե ինչ սերմի հետ գործ ունենք, քանի որ կարող են լինել բազմաթիվ խնդիրներ կախված սերմի հետ, եւ հեպատիտները, միավ վիրուսը, ինֆեկցիոն վիրուսային հիվանդությունները։ Երկրորդ փուլը դա ձվարանային խթանումն է։ Ձվարանային խթանումների տարբեր պրոտոկոլներ եւ կանոնակարգեր կան։ Իհարկե մենք ընտրում ենք կախված առաջին հերթին կնոջ տարիքից, երկրորդ հորմոնալ պրոֆիլից, այսինքն շատ կարևոր է որոշել անտիմյուլերան հորմոնը, ըստ որի որոշվում է անգամ չափաբաժինը։ Ուզում եմ նշել, որ բնական ճանապարհում, բնական ցիկլում կնոջ մոտ կարող է զարգանալ 1 ֆոլիկուլ, ընդ որում 1 ֆոլիկուլը պարունակում է 1 ձվաբջիջ։ Այդ պրոցեսը տեղի ունենում գոնադոտրոպինների միջոցով, որոնք որ սինթեզվում են հիպոֆիզում, դա գլխուղեղում գտնվող օրգան է։ Արտամարմնային բեղմնավորման ժամանակ, երբ որ մենք կատարում ենք ձվարանային խթանում, օգտագործում ենք հենց այդ դեղամիջոցները, գոնադոտրոպինները, այսինքն նրանց միջոցով կարողանում ենք առաջացնել ձվարանային խթանում եւ կախված տարիքից, կախված ձվարանային ծավալից, կախված անտրալ ֆոլիկուլների քանակից կարողանում ենք ստանալ որոշակի քանակով ձվաբջիջներ։ Ինչքան ջահել է կինը, այնքան ավելի ձվաբջիջների քանակը շբարձր է լինում։ Իսկ որքան բարձր է տարիքը, հետեւաբար ձվաբջիջների քանակը քիչ է լինում։ Երկրորդը դա սերմի ստացումն է։ Եթե
կան որոշակի խնդիրներ կախված սերմի հետ, օրինակ կա ազոսպերմիա կոչվող հիվանդություն, երբ որ տղամարդու սերմում բացակայում են սպերմատոզոիդները եւ հատուկ միջոցով տեզե կոչվող եղանակով կատարվում է միկրովիրաբուժություն եւ հյուսվածքի մեջ ամորձու փորձում են լաբորատոր պայմաններում գտնել սպերմատոզոիդները, այսինքն կա նաեւ տղամարդու լուրջ անպտղության պատճառ, որը որ կարողանում ենք շտկել արտնամարմնային բեղմնավորման միջոցով։ Հաջորդը դա ձվարանների ֆունկցիան է։ Երբ որ ներերակային ազգացման տակ կատարում ենք հատուկ ասեղի միջոցով ֆոլիկուլներից ձվաբջիջների դուրս բերում։ Իհարկե դուրս ենք բերում, տալիս ենք լաբորատորիա, լաբորատորիայում կատարվում է նրանց մշակում, նրանք պահվում են հատուկ հեղուկ միջավայրերում, որից հետո հաջորդում է հաջորդ փուլը։ Կատարվում է ձվաբջի եւ սպերմատոզոիդի վերամիավորում, այսինքն բեղմնավորում։ Ֆանտաստիկ ֆիլմի մեջ մի փոքր հատված է պատմում։ Շատ հեշտ են դվորում։ Հեշտ, առաջին փուլը վերջացրեցինք, երկրորդը, երրորդում արդեն ունենք։ Ընդ որում կա բեղմնավորման երկու մեթոդ, առաջինը դա կլասիկ մեթոդն է, երկրորդը X-ին է, X-ին դա անգլերեն հապավում է intracytoplasmatic sperm injection, այսինքն ներցիտոպլազմատիկ սպերմատոզոիդի ներարկում։ Երբ որ ունենում ենք տղամարդու հետ կապված ամպտղության պատճառ, այսինքն լինում է օլիգոաստենոզոսպերմիա, երրորդ աստիճան, չորրորդ աստիճան, նու բացեմ հապավումով, երբ որ ունենում ենք կառուցվածքային խնդիրներ, քանակական խնդիրներ, շարժունակության հետ կապված խնդիրներ, ապա X-ին այդ մեթոդը մեզ հնարավորություն է տալիս միկրոսկոպի տակ ընտրել լավագույն սպերմատոզոիդը եւ ներարկել ձվաբջի մեջ։ Այս դեպքում բեղմնավորման հավանականությունը ավելի բարձր է եւ նաեւ պտղի որակը։ Ինչու՞ չէ։ Պտղի որակը ինչու՞ չէ, այո, որովհետեւ ընտրում է լավագույն սպերմատոզոիդները։ Չորրորդ փուլը։ Չորրորդ փուլը դա տեղադրումն է։ Այսինքն կատարում ենք էմբրիոնների ստացված սաղմերի կուլտիվացիա, ընդ որում կուլտիվացիան կարող են կատարել 3-ից 5 օր ընկած ժամանակահատվածում։ Կուլտիվացիան ի՞նչ է։ Կուլտիվացիան դա սաղմերի աճեցումն է։ Կատարվում է սաղմերի աճեցում 3-ից 5 օրվա ընթացքում եւ լավագույն սաղմերը տեղադրվում է արգանդի խորոչ։ Ասելով լավագույն, կան բազմաթիվ կրիտերիաներ եւ դասակարգման միջոցներ, ընդ որում լաբորատորիաները ուղղորդվում են տարբեր դասակարգումներով։ Կատարվում է բարձր սաղմի, բարձր որակ ունեցող էմբրիոնի տեղադրում։ Ընդ որում տեղադրումը կարող է լինել 1 էմբրիոնի, 2 էմբրիոնի, դա արդեն կախված է զույգի ցանկությունից, դա կախված է թե ինչ ամպտղության պատճառ ունենք եւ երրորդը թե ինչ որակի սաղմեր ունենք։ Որքան բարձր է սաղմի որակը, այնքան քանակորեն ավելի քիչ ենք տեղադրում։ Եվ նույն քանակների մասին մենք խոսեցինք նաև զույգերի անհամատեղելիության մեր քննարկման ժամանակ, հիշում եք, որ նորից ասացիք, որ զույգերն են որոշում, թե քանի սաղմ տեղադրեն։ Բժիշկ, իսկ որ դեպքում կարելի է եւ անհրաժեշտ է կատարել արտամարմնային բեղմնավորում ցուցումները։ Այո, արտամարմնային բեղմնավորումը, ինչպես ցանկացած միջամտություն բժշկական, ուրի իր ցուցումները եւ հակացուցումները։ Նու առաջին հերթին ցուցված է փող որովայնամզային գործոն ունեցող ամպտղություն ունեցող կանանց մոտ, այսինքն երբ որ կա փողերի անանցանելիություն։ Փողերը կարող են փակ լինել տարած ինֆեկցիոն որևիցե խնդիրներից, այսինքն հիմնականում դա խլամիդիա հարուցիչն է։ Երկրորդը կարող են, այսինքն կպումների եւ նմանատիպ, այո, որովհետեւ լինում է նոր խորոճային եւ արտաքին հատվածների, հա, արգանդափողերի արտաքին հատվածների կպումային պրոցես, որով այնամզային գործոնն է այդ։ Երկրորդը կարող են պատճառ լինել փողերի փակման բազմաթիվ վիրահատական միջամտությունները որովայնի խորոճում, դա ընդ որում կարող է լինել եւ գինեկոլոգիական ցուցումներով կատարված եւ վիրաբուժական ցուցումներով կատարված։ Երկրորդը դա տղամարդու ամպտղությունն է, երբ որ ունենք վատ որակի սերմ, քանակական կառուցվածքային շարժունակության հետ կապված, հիմնականում այն ամպտղության խնդիրներն են, որոնք որ փորձել ենք հորմոնալ բուժել, որոնք որ փորձել ենք այլ ձևով բուժել, այսինքն կատարել ենք օրինակ ներարգանդային սերմնավորման փուլեր եւ ունեցել ենք անէֆեկտիվ բուժում, այլ մեթոդ էլ կիրառելի չի տվյալ զույգի համար, կատարում ենք արտամարմնային բեղմնավորում։ Ընդ որում ուզում եմ ասել, նշել, որ զույգի համար շատ կարեւոր է հասկանալ արտամարմնային բեղմնավորման կարեւորությունը, որովհետև զույգը պետք է հոգեպես գա դեպի արտամարմնային բեղմնավորման եւ ինչու ոչ նաեւ բժիշկը։
Այսպիսով շատ հորմոնալ խնդիրներն են կանանց մոտ, օրինակ դա պոլիկիստոզն է, ձվարանային պոլիկիստոզ համախտանիշն է, երբ որ կինը տարապով է անովուլացիայից, այսինքն տեղի չի ունենում ձվազատում, եւ այս դեպքում այս մեթոդը մեծ հնարավորություն է տալիս նրանց ստանալ հղիություն. Ինչպես նաև, այս մեթոդը շատ արդի է դաշտանադաթար ունեցող կանանց մոտ, որոնք որ ցանկանում են հղիանալ, բայց ունեն ձվարանային ցածր պաշար, ունեն ձվարանների հյուծման համախտանիշ, եւ երբ որ մենք կատարում ենք դոնորական ձվաբջի ծրագրով արտամարմնային բեղմնավորում, ապա այդ կանայք նույնպես կարողանում են զգալ մայրության բերկրանքը։ Դերևս հրաշքի նման ողջ ինչ-որ բան։ Հրաշքի նման է, բայց նաեւ ունի իր բարդությունները եւ վտանգները, որոնք են նրանք։ Բարդություններից առաջին հերթին ուզում եմ նշել ձվարանների հիպերխթանման համախտանիշը։ Դա մոտավորապես 0.5-ից 1% հաճախականությամբ բարդություն է, ընդ որում ուզում եմ նշել, որ այդ բարդությունը գնալով կրճատվում է եւ պակասում է, որովհետեւ դա կախված է գիտության զարգացման հետ, այսինքն փոխվում են կանոնակարգերը, վերամշակվում է տակտիկան, բուժման, կատարվում է սառեցում սաղմերի, այսինքն անմիջապես սարմերի սարեցում տեղի չի ունենում, որը որ կնոջը հնարավորություն է տալիս ձերբազատվել արտամարմնային բեղմնավորման ժամանակ կիրառվող բազմաթիվ հորմոնալ պրեպարատներից, գալ ֆիզիոլոգիական վիճակի եւ այդ դեպքում նոր կատարենք սառեցված սաղմերի հետ հալեցում եւ տեղադրում։ Իսկ որ դեպքում չի կարելի կատարել արտամարմնային բեղմնավորում։ Այո, արտամարմնային բեղմնավորումն ունի իր հակացությունները նույնպես։ Առաջին հերթին դա սոմատիկ հիվանդությունների առկայությունն է, երբ որ կա սիրտանոթային համակարգի լուրջ խանգարումներ, հա, կան այլ օրգան համակարգերի ախտահարումներ, որոնց դեպքում հակացուցված է կատարել տվյալ հորմոնալ դեղամիջոցներով ձվարանային խթանում և բուժում։ Երկրորդը դա հոգեբուժական խնդիրներ ունեցող կանայք են, որոնք որ ունեն խնդիրներ եւ նրանց իհարկե նույնպես հակացուցված է արտամարմնային։ Իսկ քաղցկեղի դեպքում։ Քաղցկեղի դեպքում նույնպես հակացուցված է, դա կլինի ցանկացած օրգան համակարգում տեղակայված, թե ձվարանային, թե այլ օրգան համակարգերում։ Եվ հաջորդ հակացուցումը դա սուր բորբոքային ինֆեկցիոն հիվանդությունների առկայությունն է։ Դա կլինի թե կանացի, թե այլ օրգան համակարգերում տեղակայված։ Եվ միշտ չէ, որ արտամարմնային բեղմնավորումը ավարտվում է երեխայի ծնունդով։ Քանի անգամ սա կարելի է կրկնել եւ որքան ժամանակ է պետք սպասել։ Փորձերը կարող են լինել բազմաթիվ։ Մենք ունեցել ենք մեր կլինիկայում դեպք, երբ որ 13-րդ արտամարմնային բեղմնավորման փորձից հետո նոր կինը ուժեղ կին է եղել։ Այո, կինը կարողացել հասնել հղիության։ Հետո էլ ասում են 13-ը լավ թիվ չէ։ Սուտ։ Գիտեք, իհարկե երեխայի ծնունդը անգին է, բայց ուզում եմ, որպեսզի ավելի պրակտիկ լինի, ավելի հասանելի լինի մեր հասարակությանը, մոտավորապես ինչ արժե այս պրոցեսը այդ ամենը սկզբից մինչև վերջ։ Արժի մոտ 1-2 միլիոնից մինչև 2 միլիոն։ Աժողությունը կախված է, թե ինչ անպտղության գործոնի հետ ունենք, նախ ինչ անպտղության գործոնի հետ ենք աշխատում։ Օրինակ, եթե կինը բարձր է տարիքով, եթե ունենք ցածր ձվարանային պաշար, այդ դեպքում մեզ անհրաժեշտ է ավելի մեծ քանակությամբ դեղորայք, որ մեծացնում է բուժման ծախսերը։ Դեղորայքը ինքն իրենով թանկարժեք է, այդ պատճառով եթե մենք օգտագործում ենք մեծ չափաբաժին, հետևաբար նաև մեր արտամարմնային բեղմնավորման արժեքը նույնպես բարձրանում է։ Մայրանալ ամենագեղեցիկ զգացումն է կնոջ համար։ Եվ շնորհակալություն այսօր ավելի մանրամասն մեզ ներկայացնելու անպտղության բուժման մեթոդների մասին։ Իսկ ինձ մնում է բանի մած տաղանդաշատ եւ իհարկե հերոսուհի Եռյակի հեղինակ մայրիկին շնորհավորել ապրիլի 7-ի կապակցությամբ։ Շատ շնորհակալ եմ։ Սա ձեզ բժիշկ, շնորհակալություն անչափ հետաքրքիր եւ կարեւոր հարցազրույցի համար։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Շնորհակալություն։ Թե ինչ է իրենից ներկայացնում Mommy Makeover-ը եւ ինչ վիրահատությունների ցանկ է իր մեջ ներառում, կպատմի Շենգավիթ բժշկական կենտրոնի Մարդու մարմնի պլաստիկ եւ էսթետիկ վիրաբուժության կենտրոնի ղեկավար, պլաստիկ վիրաբուժ, միկրավիրաբուժ Աբราհամ Դանիելյանը։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Նախ եւ առաջ ուզում եմ շնորհավոր այսօր տոնը,
մեր մայրերին, քույրերին տոնի կապակցությամբ եւ մաղթենք նրանց առաջին առողջություն, լինեն միշտ գեղեցիկ եւ հմայիչ։ Այո, շնորհակալություն, ճիշտ խոսքեր էին ընտրված եւ միանգամից խոսենք այն մասին, թե ինչ է իրենից ներկայացնում Mommy Makeover-ը։ Mom Makeover-ը դա մի վիրատությունների կոմպլեքս է, որը իր մեջ ներառում է 3-ից 4 վիրատություն։ Եվ այդ ծրագիրը կարող է եւ ավել լինել, եթե կա այլ խնդիրներ, միանգամից կարելի է այդ խնդիրներն էլ լուծել։ Թվարկենք, ինչ վիրատությունների մասին է խոսքը։ Ուրեմն առաջինը դա կրծքագեղձի հետ կապված վիրատություններն են, հա, կրծքագեղձի փոքրացում, կրծքագեղձի ձգում, մեծացում իմպլանտներով, ճարպի, սեփական ճարպի միջոցով, աբդոմինոպլաստիկան, որը իր մեջ ներառում է նաեւ ստեղ պատկերված է, հա, ուղիղ մկանի դիաստազի դեպքում մկանի վերականգնում, այդ սպիտակ գծի եւ նաեւ ճարպային գոգնոցի հեռացում։ Դրա մեջ ներառվում է նաեւ լիպոսակցիան, լիպոֆիլինգը, լիպոֆիլինգը, ինչպես գիտենք, սեփական ճարպով հյուսվածքի վերականգնումն է։ Նաեւ կարելի է զուգակցել այլ խնդիրներ, այլ օրինակ, եթե ծննդաբերության հետ կապ չունեցող, բայց մայրիկը որոշել է նաև քիթը վիրահատել, կարելի է, թե շատ է արդեն շատանում ծավալը։ Այդ պարագայում մենք պետք է գնահատենք վիրահատության ռիսկերը, ծավալը, եւ եթե այդ ամեն ինչը գնահատելուց հետո հնարավորություն եղավ, անպայման մենք այդ ցանկությունը կիրականացնենք։ Բոլոր ցանկությունները իրականացվում են իրականում։ Իսկ հղիությունից քանի ամիս անց կարելի է այս վիրահատությունները սկսել։ Ցանկալի է գոնե 1 տարի անցնի, որպեսզի արդեն կինը կանգնեն այդ հորմոնալ պրոցեսները եւ մենք կարողանանք իրան օգնել։ Շատ լավ։ Ցուցումները բժշկական են, թե զուտ էսթետիկ։ Կա բժշկական ցուցումներ եւ կա էսթետիկ ցուցումներ։ Բնականաբար էսթետիկ ցուցումները մի քիչ շատ են, քանի որ պացիենտի ցանկությունը ավելի շատ է հաշվի առվում, եւ ցուցումները վերաբերվում են անկանանց, քանի որ այս ծրագիրը կոչվում է Mommy Makeover, ովքեր ունեցել են հղիություն, ծննդաբերություն եւ կրծքով կերակրել, եւ գիտենք, որ այդ պարագայում մարմինը, կանացի մարմինը ինքը ձևափոխվում է եւ շատ ժամանակ անդառնալի է ձևափոխվում։ Բնականաբար այստեղ մեծ դեր է խաղում գենետիկան։ Նշեցինք, որ միանգամից մի քանի վիրահատություն է կատարվում։ Ինչ թիմ է աշխատում, հետաքրքիր է շատ։ Շատ ճիշտ հարց է, մենք շատ ենք կարևորում մեր թիմային աշխատանքը։ Թիմի մեջ ներգրաված են ինչպես պլաստիկ վիրաբույժներ, այնպես էլ էսթետիկ գինեկոլոգներ, բայց եթե կարիք է լինում ներգրավել այլ մասնագետներին, պարտադիր մենք ներ են գրանք։ Օրինակ, ինչպես քիթը նշեցիր։ Ինչու՞ չէ։ Նաև կարող է լինել, օրինակ, պացիենտի մոտ կա պորտային ճողվածք, մենք անպայման հրավիրում ենք ընդհանուր վիրաբույժի, կամ պացիենտը ունի վարիկոզ հիվանդություն, անոթային վիրաբույժի ենք հրավիրում եւ ընդհանուր ծավալը գնահատելուց հետո նոր իրականացվում է այդ ամենը։ Վիրահատությունը քանի ժամ է տևում, ընդհանուր առմամբ քանի ժամ է տևում եւ ընդհանուր ազգայացման փեկանում թե տեղային։ Վիրահատությունը պարտադիր ընդհանուր ազգայացման տակ է կատարվում եւ տևողությունը միջինը տևում է 5-ից 7 ժամ, բայց կախված մասնագետների ներգրավվածության եւ վիրահատության քանակից այդ ժամային պրոցեսը կարող է մի փոքր գուցե շատ են մանրամասների մեջ գնում, բայց ինձ հետաքրքիր է, ինչ հերթականությամբ է արվում։ Ենթադրենք համալիրը միջոցառումների պլաստիկային կանոն կուրսքը, աբդոմինալ պլաստիկային կանոն եւ միաժամանակ ճողվածքը։ Եվ ենթադրենք ամոթիկային շրջանում էսթետիկ գինեկոլոգներն են աշխատում։ Ինչ հերթականությամբ միաժամանակ են աշխատում, թե թիմ-թիմ։ Ուրեմն բաժանում ենք աշխատանքը։ Առաջինը, եթե օրինակ ունենք ճողվածք, պարտադիր սկսում է պլաստիկ վիրաբույժը։ Մենք, որպեսզի չլինեն ավելնորդ կտրվածքներ մաշկի վրա, մենք ձևավորում ենք գոգնոց, ստեղծում ենք վիրատական դաշտ ճողվածքի համար եւ հրավիրում ենք վիրաբույժին։ Վիրաբույժը իր աշխատանքը կատարելուց հետո նոր մենք շարունակում ենք։ Ինչ վերաբերվում է ինցիմ զոնաներին, էլի գնահատվելուց հետո կարող է սկզբից միանգամից գինեկոլոգը սկսի աշխատանքը, նոր մենք կամ համատեղ։
Նաև խոսենք բարդությունների մասին, հետ վիրահատական, հա, ինչ բարդություններ կարող են առաջանալ, որովհետև 5-ից 7 ժամը դա իսկապես երկար վիրահատություն է պլաստիկ վիրահատության համար։ Այսօրվա տեխնոլոգիաները, դեղորայքը եւ ապարատուրան շատ մեծ դեր են խաղում այդ ամենի մեջ, բայց նաև ասենք, որ ինչպես նշեցինք, դա համալիր վիրաբուժական միջամտություններ են եւ բարդությունները զուտ վիրաբուժական միջամտության բարդություն են։ Օրինակ, հետ վիրատական շրջանում վերքերի բորբոքում, հեմատոմաներ, սերոմաներ կամ կարերի անբարարություն։ Վիրահատություններից հետո երբ է կինը հասկանում, որ այս պահին ես ունեմ իմ երազած մարմինը, հա, երբ է վերականգնվում մարմինը։ Ընդհանրապես վերականգնողական շրջանը տևում է 3-ից 6 ամիս, բայց նաև խորհուրդ ենք տալի, որ 6-ից 10 ամիս ակտիվ մարզումներ, ծանրություն բարձրացնել սահմանափակում։ Մենք ունենք նաև հյուր մեր պացիենտներից, երևի թե այդ հարցը իրեն ուղենք, ինքը ավելի ճիշտ եւ հստակ։ Մեծ սիրով հրավիրում ենք հյուրին, խնդրեմ։ Բարի երեկո, խնդրեմ ներկայացեք։ Աննուս Քրիստինա, այո։ Շատ հաճելի է, Քրիստինա։ Համոզված եմ, շատ հերոստատիտող, շատ հարցեր ունեն ձեզ տալու, եւ սկսեմ այդ հարցերից, հա, երբ եք դիմել այդ վիրահատությանը։ Նոյեմբերի 23-ին։ Նոյեմբերի 23-ին։ Բոլորովին վերջերս։ Եվ ինչ վիրահատություններ են տեղի ունեցել ձեզ հետ։ Աբդոմինոպլաստիկա եւ մամոպլաստիկա։ Լավ, հոգեբանորեն դժվար չէր գնալ այդ քայլին։ Ճիշտն ասած, վաղուց էի որոշել, բայց մի քիչ ռիսկի չէի գնում, քանի որ եւ չունեի ընտրած բժիշկ, որ ինքը վստահ էի, ասենք ասած։ Ահա, այստեղ դուք կանգնացեք մեր առջև վիրահատությունից հետո ամիսներ անց։ Նաև խոսենք հետ վիրահատական ընթացքի մասին, հատուկ կորսետներ կան, գիտենք, հա։ Այո։ Քանի ամիս է, որ կրել եք այդ կորսետները։ Նու ես հիմա էլ եմ կրում։ Արդեն 3 ամիս է կորսետով եմ։ Ու շատ ապահով եմ զգում, հա, ու արդյունքից շատ գոհ եմ։ Ամենակարևորը դա է, որ արդյունքից գոհ լինեք։ Ավելի ինքնավստահ հիմա, ասենք կարելի ասել։ Հիանալի է։ Իսկ աշխատում եք։ Այո։ Այսինքն աշխատանքին չի խանգարում։ Չէ, վիրահատություն 2 շաբաթ հետո արդեն անցել եմ աշխատանքի։ Շատ լավ։ Ինչ խորհուրդ կտաք այն բոլոր մայրիկներին եւ կանանց, հատկապես այս գեղեցիկ օրվա կապակցությամբ, ովքեր որ ունեն նմանատիպ բարդություններ, եւ ինչ խորհուրդ կտաք նրանց ընտանիքի անդամներին, ամուսիններին եւ խանդոտ երեխաներին, որոնք կարող են։ Որովհետեւ մայրիկները համոզված են ունեն այդ ցանկությունը դիմելու, հա, մամի մեյքովեր այս վիրահատությունների ցանկին, բայց շատ դեպքերում ամուսինը, ծնողները, երեխաները միշտ դեմ են դինում նման վիրահատությունների։ Սկես ուրը։ Չէ, իրոք խորհուրդ կտամ բոլոր այն կանանց, որոնք որ ունեն նման խնդիրներ, դա ավելի շատ իրոք ինքնավստահություն է ձեռք բերում, եւ ընտանիքի անդամները պիտի որ դեմ չլինեն դրա համար, որտեղ դա գեղեցկություն է, մի խոսքով։ Վերջապես սա քո որոշումն է։ Այո։ Եթե թույլ տաք մի փոքր ավելացում, բոլոր պացիենտները, մոտ 80% դիմող պացիենտները միշտ գալիս են իրենց ամուսինների հետ։ Դա հրախուսում է։ Այո, ուրեմն ասեմ, որ մի հարց, որ միշտ Լուսինեն է տալիս, բայց այս անգամ ես տամ, ինչ արժի վիրահատությունը, դա շատ թանկ հաճույք է։ Վիրահատությունը կախված ծավալից եւ մասնագետների ներգրավվածությունից։ Դե ստորին եւ վերին շեմեր է, այսպես ասած։ Ինքը վիրահատությունը սկսում է 1 միլիոն դրամից եւ կարող է հասնել միջև 1.5-1.7։ Վիրահատությունից հետո վերականգնողական շրջանը 6 ամիս նշեցիք, հա, բայց նաև դրանից հետո ակտիվ սպորտով զբաղվել, ճիշտ ծնվել, առողջ ապրելակերպի մասին խոսենք, որովհետև այս վիրահատությունների շարքը անցնելուց հետո եւ ոչ առողջ ապրելակերպի դեպքում կարող են նույն բնականաբար, ես չեմ կարծում, որ այն պացիենտները, որոնք դիմում են այդ ճանապարհը, նրանք ուզենան իրենց արդյունքները փչացնել եւ բացասական ազդեցություն ունենա իրենց ապրելակերպը այդ արդյունքների վրա։ Կար ձեվա խախտում, վիրահատվեցինք, կարգավորեցինք, նորից են քղիանում, խնդիր ունենք թե չունենք։
Բնականաբար նախապես մենք զրուցում ենք դրա մասին, ցանկալիա որ չպլանավորեն հղիություն, ծննդաբերություն, բայց կան եղել են դեպքեր, երբ որ պացիենտը ցանկացել է եւ նա հասկացել է մեր խոսակցության ժամանակ, որ հետագա հղիությունը եւ ծննդաբերությունը կարող է բացասական ազդել ստացած արդյունքների վրա։ Ստացած արդյունքները մի կողմ էսթետիկ մասով, իսկ առողջական խնդիրներ ոչ մի պրոբլեմ։ Այսինքն մարմինը նույն էլաստիկությունը կարող է պահպանել, որով այն կարող է մեծանալ, նորից կարելի է կերակրել երեխային։ Այո։ Ինձ մնում է շնորհակալություն հայտնել այս համարձակ կնոջը, որ համաձայնել է գալ առաջին օգնության տաղավար եւ հուսադրել բոլոր այն մարդկանց, բոլոր այն կանանց եւ ձեզ եւ շնորհակալություն, ովքեր որ կարող են դառնալ այսպիսի նորից։ Բժշկության ոլորտում կանայք արդեն վաղուց հաստատում դիրք են զբաղեցնում եւ լավագույններից են իրենց ոլորտում։ Բոլոր կին բժիշկներին անադառնալ իհարկե չէին կարող, բայց նրանցից մի քանիսի պատմությունը կարող ենք ծանոթանալ դիտելով մեր ռեպորտաժը։ Այդտեղից հա անջատեք, որ չզանգեր։ Լալա Վաղարշակյան Հակոբի շուրջ 30 տարի մանկական արյունաբանության եւ ուռուցքաբանության բաժանմունքում մանկուց ցանկանում էր քիմիկոս դառնալ, բայց որոշումը փոխեց, բժշկությունը ավելի գրավիչ էր։ Ընդ որում մանկաբույժ չէի ուզում դառնալ, այլ ուզում էի լինել թերապևտ, բայց բախտի բերումով ընկավ մանկաբուժական ֆակուլտետ։ Տարեկան մոտ 30-35 արյան չարորակ հիվանդություններով երեխաների է բուժում։ Իսկական նվիրյալների շնորհիվ է, որ այսօր մեր երկրում ոլորտը զարգացել է։ Երբ որ ծանոթանում են այն մեծ բանակին հիվանդների, որոնք որ արդեն առողջացել են եւ անցել են իրենց առօրյա կյանքին, հա, կամաց-կամաց այդ մեկնողների թիվը պակասեց։ Աշխատանքը շատ բարդ է։ Բժիշկը յուրաքանչյուր հիվանդի հետ հավասարացնում է բուժման ծանր եւ երկարատև ընթացքը։ Ինչ ապրումներ ունենում են ծնողները, գրեթե նույն մտածմունքները ապրում ենք մենք, որովհետև դեղը դու ես ներմուծում, դու ես հետևանքները տեսնում, հա, բարդությունները տեսնում։ Արդեն ընտանիքի անդամ դարձած հիվանդները երբեք չեն մոռանում իրենց սիրելի բժշկին եւ առիթը բաց չեն թողնում տեսնել եւ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել նրան։ Սա մեր Լուսինա։ Մաման ու պապան իրան սպասել են 5 երկար տարիներ։ Ռուսուդան Սերգեյի Վարդանյան տարեկան մոտ 1000 ծնունդ է ընդունում, 1000-ից ավել հղիություն վարում, բայց միևնույնն է, ամեն անգամ զգացողություններն առաջին անգամվա պես են, անհանգիստ է, պատասխանատու եւ խիստ հետևողական։ Հավատացեք, ամեն պահը, երբ որ այ երեխան պետք է ծնվի, ոչ շունչդ պահում ես, որտեվ ինչ որ հրաշքի հետ գործ ունես։ 26 տարի արդեն մանկաբարձ գինեկոլոգ է, բայց չի հիշում ինչ որ պահ, որ փոշմանած լինի մասնագիտության ընտրության համար։ Չես պատկերացնում ուսանող լինելով, թե դու ինչ մասնագիտություն ես ընտրել։ Ոչ մի ոպե չեմ փոշմանում, սակայն այդ վարթագույն ուրեմն տեսիլքը, դա իհարկե մնա մեր աշխատանքի վերջն է, երբ որ մենք ունենք առողջ մամա, առողջ բալիկ, բայց աշխատանքը մեր ոչ այնքան վարթագույն է եւ այնքան հեշտ չի։ Մանկաբարձ գինեկոլոգ ոչ բոլորը կարող են լինել, դրա համար ամուր կամք, ուժ եւ սեր է պետք, սեր կատարած աշխատանքի նկատմամբ։ Պետք է սիրես անկում գիշերները, դու պետք է սիրես այդ հոգնածության պահ, դու պետք է հասկանաս, որ ինչպես այսօր սիրում են ասել 24/7, դու պետք է հասանելի լինես քո պացիենտի համար։ Նախկին ծննդկանների հետ հիմնականում կապը միշտ պահում է, սիրելի բժշկին չեն մոռանում, իր շնորհիվ ծնված երեխաներին մանկապարտեզ, դպրոց և նույնիսկ համարսարան է ճանապարում։ Սկսենք։ Մելանիա Շմավոնյան Վահագի, կեստար սպիտակ խալաթով, այսպես են բնութագրում իր կյանքի 50 տարիները բժշկությանը նվիրած վարակաբանին։ Մելանիա Շմավոնյանը իր գործի իսկական նվիրյալ է, դա այն փաստում գործընկերները, ուսանողներն ու հիվանդները։ Միշտ զբաղվել եմ նաև պրակտիկ գործնեությամբ, այսինքն բուժական գործը իմ բժշկի ամենակարևորն եմ համարում, իհարկե բոլորովին չստորադասելով բժշկների պատրաստման գործը։ Բժշկական համազգեստ հագնելու իր մանկության երազանքը աշխատասիրության եւ նվիրվածության շնորհիվ կարողացել է իրականություն դարձնել։ Ամեն մի հիվանդի հետ այդ ամբողջ ծանրությունը, այդ բերը վերցնում ես քո վրա,
Այս ոլորտում բարդություններ շատ կան, բայց հանուն հիվանդի առողջանալու բերկրանքի անտրտունջ աշխատում է։ Հաճելի կողմերը, որ հիվանդը լավանում է, հիվանդը առողջացած կամ լավացած դուրս է գրվում հիվանդանոցից։ Մելանիա Շմավոնյանը տարիների փորձը փոխանցում է նաև ուսանողներին, հանգիստ է, իր գործը պատվով կշարունակեն։ Անպտղությունը դատավճիռ չէ։ Օժանդակ վերարտադրողական ժամանակակից տեխնոլոգիաները թույլ են տալիս, որ շատ ընտանիքներում լսվի այդքան սպասված մանկան ճիչը։ Մի հուսալքվեք կյանքի այս կարևոր և բարդ շրջանում։ Բոլոր բարդությունները հաղթարել են հանուն նոր կյանքի։ Իսկ էսթետիկ բժշկության զարգացումը թույլ է տալիս շտկել բոլոր հետ ծննդաբերական ձևափոխությունները։ Առողջ եղեք մտքով և հոգով։ Եվ հիշեք, որ առաջինն առողջությունն է։